Մի քանի օր է տարբեր քպեականներ, տարբեր առիթներով, չգիտես իմ անունը հնչեցնելիս եւ Անիֆի մասին հարցադրումներ անելիս, երեկ էլ Մարիա Կարապետյանն էստեղից ինձ նայելով ասում է Տիկին Գրիգորյան, Անիֆի հետ կապված հարցեր չունեք։ Ինձ մոտ այնպիսի տպավորություն էր, որ Անիֆով այն պաշտոնյաները, ովքեր 25 միլիարդ են կերել, այդ պաշտոնյաներին արդեն պոլին են տվել, կալանավորել են, 25 միլիարդներ բերել պետական բյուջե են վերադարձրել, ես էլ հլա ավելորդել այդ հարցադրումները հնչեցնում եմ, չէ՞ սիրելի հայրենակիցներ, այն մարդիկ, ովքեր այսօր շարունակում են կոռուպցիայով զբաղվել, ուտել պետական գումարները, շարունակում են լինել ազատության մեջ։ Եվ այն մարդիկ, ովքեր համարձակվում են ընդդիմադիր հայացքներ ունենալ, այո, իրենց հետևից պետք է մի ամբողջ գումար տակ ուղարկել, մասկի շոուներ անել, պոլին պարկացնել, ասֆալտին փռել։ Սա է այն երկակի ստանդարտները, որի շրջանակներում մենք ապրում ենք։ Երբ Գյումրվա դեպքի մասին էինք խոսում, Գյումրու դեպքերի մասին էինք խոսում, որպես հակափաստարկ բերում էին բատեսեք մեր համայնքապետերից էլ Էջմիածնի համայնքապետ Դիանա Գասպարյանն է լքել պաշտոնը։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Դիանա Գասպարյանը պաշտոնը լքելիս մի հայտարարություն է տարածում, որ բա գիտեք ընտանեկան, բառացի չեմ ասում, բայց էությունը սա էր, որ ընտանեկան կարգավիճակով պայմանավորված, այսինքն ավելի շատ ուզում եմ ժամանակ անցկасնել ընտանիքիս հետ, ես լքում եմ պաշտոնը։ Հասկանում եք, որ ընդդիմադիր համայնքապետին պետքա պոլին տալ մի ամբողջ գումարտակով, ալֆա ջոկատով, եւ ձեր ընդդիմադիր համայնքապետը նամակ է գրում հայտարարություն, որ ես գնում եմ ընտանեկան հարցերով զբաղվելու։ Այդ հետո պետքա պարզ լիներ, հա, որ մարդը իր կիսուրի, կիսրարի, ամուսնու, տես լիքը խնդիրների մեջ ուղղակի թաղված է։ Սա է տարբերությունը, սա են երկակի ստանդարտները, որի մասին մենք խոսում ենք։ 2018 թվականին ես հիշում եմ, ամբողջ ժողովուրդն է հիշում, ինչպես էր Նիկոլ Փաշինյանը, սիրում բոլորին, խոնարհվում բոլորի առաջ։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր այդ օրերին քննադատական խոսք էին հնչեցնում կամ նույնիսկ վիրավորանք, Նիկոլ Փաշինյանն ուղիղ եթերում ասում էր՝ մի վիրավորվեք, ոչ մի ուշադրություն մի դարձրեք, սիրելի հայրենակիցներ, պետք չէ ուշադրություն դարձնել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը առավոտը վերակենում, մի քիչ էլ իմ կարծիքով անտաղան ձևով սրտի կա ցույց տալիս ամբողջ ժողովրդին ու ասում սիրում եմ ձեզ։ Կեսօրին հրաման է տալիս ընդդիմախոսներին նորից ասֆալտին փռել, երեկոյան էլ ոգևորվում այն լուրից, որ կալանքը տվել են Մասիս Մելքոնյանները, Արմեն Դանելյանները եւ մյուսները։ Մենք այս քրոնիկայի մեջ ենք ապրում։ Մեր կյանքում ընդհանրապես սա է փոխվել 18 թվականին ձեր իրական սերն ու խոնարհումը ժողովրդի առաջ եւ հիմա արհեստական սրտիկները եւ մարդկանց հետապնդելը։ Մարդ լինի, այստեղ կարեւորը ինչ մարդ այլախոհ մարդ լինի, հոդվածը կգտնվի, ինչ խնդիր կա որ։ Իմ գործընկերը խոսեց, բայց ես ուզում եմ իմիջիալոց այս ամեն ինչի մասին, որ խոսում ենք, Հովիկ Աղազարյանն է կենթանի օրինակ այստեղ նստած։ Մարդը, երբ որ ԿՊ ֆրակցիայում էր, ոչ քրեական գործեր էր շալակել մարդը, մի սուրբ մարդ։ Հենց դուրս եկավ, որովհետև չկատարեց Նիկոլ Փաշինյանի հրամանը, պարզվեց իր ընդհանրապես խի պետք է մենք իր անձնական կյանքի մանրամասներն իմանայինք։ Հա, ինչու պետք է այդ ամեն ինչը տեղի ունենար։ Մարդն իր անձնական կյանքի գաղտնիության իրավունք ունի։ Պարզվեց այդ սուրբ մարդը ամենավերջին բառերով սկսեց խոսել այս մարդու մասին։ Քրեական գործերը շալակած նստած է։ Այդ է տեղի ունենում, երբ որ ձերոնքական, հա, եւ մարդը որոշում է հակադրվել։ Հաջորդը։ Տեղից մի խոսացեք։ Պարոն Աղազարյան, հասկանում եմ հաճելի է, բայց մի խոսացեք տեղից։ Երբ որ վերջերս Ռուբեն Ռուբինյանը Վարդան Ղուկասյանի մասին խոսելիս, դեռ մեղադրանքը նույնիսկ չառաջադրված, մարդը եզրակացությունը տալիս է, ասում է կաշառակեր սրիկա։ Հետո ասում է դա իմ քաղաքական գնահատականն է։ Քաղաքական գնահատական է։ Հիմա Կոչուբաևը, փաստաբան, ընդդիմադիր հայացքներ ունեցող, շատ սուր բառապաշարով, ես անձնապես չէի ցանկանա նման բառապաշարով ստատուս կարդալ, բայց ամեն դեպքում քաղաքական գնահատական է տալիս։ Բա ինչու է քաղաքական գնահատական տվող իշխանական ներկայացուցիչը հանգիստ խոսում, իսկ քաղաքական գնահատական տվող փաստաբանը ալֆա ջոկատի միջոցով պոլին պարկացվում, բայց ալֆա ջոկատը խի Ռուբինյանի հետևից չի գնում։ Նորից երկակի ստանդարտներ։ Եվ գաղտնալսման մասին մի բան էլ ասեմ, համատարած գաղտնալսում են, սիրելի ժողովուրդ, մեր անձնական կյանքի իրավունքը ամբողջությամբ խախտված է։ Յուրաքանչյուրս չգիտենք այն, որ մենք քաղաքական գործիչ ենք, հատկապես ընդդիմադիր ենք, գիտենք, որ մեզ գաղտնալսում են։
Միայն չգիտեմ, մեր երեխեքին եք արդեն գաղտնալսում, թե չէ, մենակ այդտեղ մի փոքր կասկած ունեմ։ Համատարած գաղտնալսումներ են։ Վերջերս հրապարակվում է մի ձայնագրություն սրբազաներից մեկի մասնակցությամբ եւ գործ չի հարուցվում բուն գաղտնալսման դեպքի առիթով։ Այլ գործ է հարուցվում այդ գաղտնալսման ներքո ստացած ինֆորմացիայի առիթով։ Իմ գործընկեր Քրիստինե Վարդանյանը նշեց, երբ Վանեցյանի հետ կապված գաղտնալսում կար, այդ գաղտնալսման բովանդակությունը քննարկման առարկա չդարձավ։ Իսկ բովանդակությունն էր, որ ասվում էր, դատական իշխանության ուղիղ ներգործություն կա, ասվում էր ուզեք չուզեք, պետքա կալանքի տակ։ Այդ հարցը քննարկման առարկա չդարձավ, քննարկման առարկա դարձավ, թե ինչպես է տեղի ունեցել գաղտնալսումը։ Այս դեպքում իշխանական ներկայացուցիչները գալիս ու ասում են, դե մենք ինչ գիտենք ով է ձայնագրել, են որ իրենց իշխանական մամուլով ա դա գնացել, հեչ կարևոր չի, իրանք ուղղակի չգիտեն, թե ինչպես է դա ձայնագրվել, իսկապես սիրելի ժողովուրդ, ուշադիր եղեք, Big Brother is watching you, ինչպես ասում են։ Հաջորդը ես անպայման իհարկե շատ թեմաներ եմ առանձնացրել, բայց ոնց հասկացա ժամանակս չի երիքում։